Սոկոլ մեդիա գրուպը, Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը ներկայացնում են։ Ողջույն, եթերում Փակուղին է, հաղորդաշար, որտեղ մենք կստուգենք, թե մեր քաղաքացիները որքանով են տեղյակ դպրոցական ծրագրից։ Պատրաստ եք, դերում են գնացինք։ Որ դինաստիային էր պատկանում Տիգրան Մեծը։ Տիգրան Մեծը, եթե չեմ սխալվում, Աղշակունիներին։ Ինչ, չլսեցի։ Երևանունիներ, եթե չեմ սխալվում։ Ասաց, մենք մի քիչ հայ չենք։ Գիտեմ, չեմ կարա ասում։ Անցնենք էլի։ Չգիտեմ, երևի հայ կական։ Այդ ինչ պատմական հարցեր եք տալի։ Այդ չգիտեմ։ Երևանդունների։ Ես կոմ չունեմ այստենի։ Տիգրան Մեծը հետի պատկանում ասում։ Արարատ Վարդան Մամիկոնյանը դա մոմենտն էլի առաջին բանը հռոմում առաջին այս բանը էլի Արշակունների Տիգրան Մեծը Արտաշեսյանն էր Գիտես Արշակունի Արտաշեսյան Արշակունի Արտաշեսյանների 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 այո Արտաշեսյան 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 Արտաշեսյանների Որ երկրի պետական լեզուն է լատիներենը Լատինամերիկան ամերիկան American Լատինամերիկան Լատիներենը Հա, չէ նման հարցեր են, անցեք չես ասում ինչա Լատվիա Լատիներենը Ամերիկա երևի, հա։ Լատիներենը։ Իսկ գնում եմ Թարստան։ Դիպը Անգլիայի։ Վատիկան։ Լատիներենը։ Բրազի, չէ, չէ, չգնեմ։ Չեմ դու պատասխանի։ Այս մի երբե տղայ։ Իհարկե դու ես պատասխանես, բայց ոչ չգիտեմ։ Ուրիշ բաներ չէ կարա հարցնեք այդ քաղաքից, մաղաքից, կենտրոնից բանից։ Լատիներն ու Ամերիկայի։ Բրազիլիա։ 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 Հունաստանի։ Չեմ ուզում դեպի դպավորություն տողան։ Գերմանիա։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Լատվիայի։ Հունաստանի։ Անգլիայի։ Ամերիկայի։ Արդեն հինա։ Չեմ հիշում այդպիսի երկիր, որ պետական լեզուն լինի, ինչքան գիտեմ լատիներենը համարում է մեղած լեզու։ Չկա այդպես երկիր։ Ոչ մի։ Չկա այդպես երկիր։ Կարող եք շարունակել Թումանյանի մի կաթիլ մեղրի առաջին նախադասությունը մի գյուղացի իրենց գյուղում։ Չեմ հիշում արդ, կարող դու հիշես։ Մեղր էր քամում։ Վաճար էր, մեղր։ Չես հիշում, սե չեմ հիշում։ Մեղր։ Խոթն ձեր։ Չգիտեմ ես եմ, գիտեմ, որ եկավ մեղուն, հետո չգիտեմ ինչը, տվեցին իրար։ Խոսը, չէ, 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 ես ասի կաղաքականությունից է, արձերդ նորմալ, չէ, չգիտեմ, պետ ջարդեր։ Ինչ պատասխան եմ, ես նս խառնվում եմ։ Կով էր կթում իրեն համար։ Չէ գիտեմ։ Չէ, չեմ իշյու։ Կով էր կթում։ Ինչ կարան գյուղաց ինրա գյուղում։ Գողություն։ Չէ, այդ էրունց էր, էրուն եթերի չէ, այդ
Խանութ հետ էր կապված, չեմ հիշի, մանգիր չեմ կարող ասեմ։ Խանութ էր բացել, աղետուր էր անում շտոտը։ Խանութ բացել, մեղր էր, ծախում։ Ես մինչեր ծախում հավաքում։ Խանութ բացել, բաներ ծախում։ Թվարկեք երեք հայ կոմպոզիտոր։ Արնո Բաբաջանյան, ջոլ, ես հիշի։ Ինչի։ Չեմ հիշի ես պահին։ Արամ Խաչատրյան, Միքայել, չեմ կարա ասեմ հիմա։ Արամ Խաչատրյան, Բաբաջանյան, Ելչիկա, Արամ Մանիկյան, Հայ կոմպոզիտոր, այդպես որ մտածեմ կարեմ, հիմա տես չեմ կարա անգել։ Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան ու Կոմիտաս։ Կոմիտաս, կախեց մտած։ Նախել! Ել է Կոմիտաս, Արամ Խաչատրյան, Կոմիտաս, Արնո Խաչատրյան, երրորդը, Արնո Բաբաջանյան, Տիգրան Համասյան, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Արնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան եւ Կոմիտաս, եւ հիմիկվա կոմպոզիտորներից Հայկո, օրինակ։ Վերքան Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, այդ ինչ գիտեի, Տիգրան Մասուրյան, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Տիգրան Մասուրյան, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Ավետ Տերտերյան, Տիգրան Մասուրյան, Արնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Արմեն Տիգրանյան, Արամ Խաչատրյան, ուրեմն Արնո Բաբաջանյան եւ Մասուրյան, այո, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Տիգրան Մասուրյան, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Տիգրան Մասուրյան, Արնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան, Տիգրան Մասուրյան, Երվանդ Մանարյան։ Պյութագորասի թիոնեմը կհիշեք։ Չեմ հիշում։ Օյ, ատում եմ երկրաչափությունը։ Չէ։ Այդ է գիտեմ, բայց հիմա մորացել եմ։ Բաշեց ծույս տակ էլի։ Մի վարկեն։ Մի վարկեն։ Հավասար է։ Չէ, չէ լավ չեմ հիշում։ Որ Երանկյան երկար ոնց է շաունը չէ ամենա երկար սրունքը հավասարը մյուս երկուսի Պյութագորասի թեորեմը քառակուսի հավասարը չէ քառակուսի մի ոպ էջերի քառակուսների գումարը չէ նեքանձիկի քառակուսին հավասարը էջերի քառակուսների գումարին Երանտյան ներկնածիցի քառակուսին հավասար է ջերի քառակուսների գումարին։ Ցե քառակուսի հավասար է ակարոցի մասը։ Ցե քառակուսին հավասար է ակարոցի պլյուս բեկարոց։ Բանը ավելի բարձր ջամոլունգման թե Էվերեստը։ Էվերեստը։ Դա ինչա։ Չգիտեմ դա սովորես, երկրորդը։ Էվերեստը երևի։ Էվերեստը։ Երևի ջամոլունգման հա։ Ես Էվերեստը, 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 Երևի Էվերեստը, Էվերեստը, Մերը, Ջամալունգման թե Էվերեստը, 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 Նույննա, Էվերեստը, Նույննա, Նույննա, Երկուսն են նույնն են, Ջամալունգման թե Էվերեստը, Նույննա, Նույնն են, Նույնն են, Նույն լերնը։ Նույնը։ Որ օրգանն է, որ հաշված վարկյանների ընթացքում կարող է մեծանալ 10 անգամ։
10 անգամ, վաո, չգիտեմ ինչն ասած։ Բան թոքը։ Ջա, չեմ հիշում։ Թոքը, այ երևի։ Լեղապարկը։ Օրգանը։ Չգիտեմ։ 10 անգամ։ Ջան։ Ստամաքսը։ Չգիտեմ։ Սիրտը։ Սիրտը։ Ինստրումենտի արդը։ Ամեոբա ինչա։ Թոքերը։ Սիրտը։ Ինչ։ Գիտեմ որ ինչ։ Էտա, էտա որ։ Սիրտը։ Չէ։ Չկա այդպիսի օրգան։ Աչքը։ Աչքը։ Աչքի բիբը։ Աչքի բիբը։ Բիբը։ Որն է Ավստրալիայի մայրաքաղաքը։ Ավստրալիայի։ Այդ ամենա թույլ կողմերից այն աշխարհագրությունը, չեմ հիշում։ Ավստրալիան, Վիեննան, Ավստրալիան, չգիտեմ։ Սիմբա։ Սիդնեյ։ Վիեննա։ Չէ։ Կոպենհագեն։ Հագեն։ Սիդնեյը։ Սիդնեյ։ Մելբուրնը։ Ավստրալիայի մայրաքաղաքը Սիդնեյ։ Սիդնեյ, Սիդնեյ։ Սիդնեյ։ Սիդնեյն եմ հիշում, տենց հիմա չեմ հիշի։ Կանադա։ Սիդնեյ։ Կամբերա։ Ինչով է հայտնի Հերմեսը։ Հագուստով երևի։ Հերմեսը ձիու ինչ որ ձիով, հա։ Ֆիրմայով։ Սորի։ Ինչով այդնի Հերմեսը ջան։ Չէ, չգիտենք։ Չգիտեմ։ Բրենդա։ Գոտի լերկասեց Հերմես։ Ֆիրմա։ Շոր է, դոտիներով իրա, հա։ Հերմես, Հերմես։ Հերմես աստվածը, թե բրենդը։ Ինքը աստվածների բանն էր, չէ՞, ինչ էր պատվիրանը։ Դու թե աստված էր, տենց դրանով էլ հայտնի էր։ Հերմեսը ուներ թրջող ոշիկներ։ Հերմեսը բան, իր արագության, բան ինքը հունական լիցաբանության աստվածներ։ Հունական լիցաբանություն միցա։ Աղդիական Հերմեսը, միայն բրենդով։ Շարունակեք, ճունի աշխարհը քեզ նման։ Օ, լավ չէ, դի դրոցն չէ, չէ։ Չեմ հիշում։ Չնայած որ ամուսնուս սիրած երգնա։ Չեմ հիշում։ Այդ գիտեմ այդ երգը։ Ինչ։ Այդ գիտեմ անգիր, ոչ։ Ա մորցել եմ, հա։ Անգիր գիտեմ, ոնց։ Լավ չէ, ուժեղ պատասխան։ Չգիտեմ։ Չեմ կարա ասեմ։ Չկա չէ դու մի հատ ես։ Դու ես աննման, չէ։ Չկա չէ դու մի հատ ես աննման։ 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 Դու մի հատ ես աննման։ Չկա չէ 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 դու մի հատ ես աննման։ Վաո։ Իդը իմանամ էլ չեմ ասում։ Աշկարը քեզ նման։ Չկա չէ դու մի հատ ես աննման։ Կարդացե գրքեր եղեք, խելացի, գեղեցիկ ու բարի, քանի որ երբեք չգիտես, թե երբ կընկնես Փակուղի։ Ճիշտ է։ Ես մասը կջնջեք։ Ինչ կար անել գյուղացինյան գյուղում։ Չէր կա։ Մանտեզես շատ է հեռու գնում։ Մերսի։ Ճահավոր է։ Մենք դեզ մարդկանց հետ չենք շփվում։ Չէ։
Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը հիշեցնում է, կրթության արմատները դառն են, բայց պտուղները քաղցր են։